Ալեքսանդր Մանթաշյանի Թբիլիսիի տան գնորդները հերթի են կանգնած, ասում է Թբիլիսիի հայերի միության նախագահը, եթե աջուրդ լիներ, այս շքեղ շինությունը մեկ օր անգամ չէր մնա։ Պարզապես սեփականատերն այն վաճառելու մտադրություն ունի։ Գնել ցանկացողների թվում են իրանցի, թուրք ու ադրբեջանցի ներդրողները։ Իրանցի ինվեստորը, իրանցի ներդրողներն այն ուզում են բանկի վերածել։ Թուրքական ներդրողներն այստեղ խաղատուն են ուզում բացել, իսկ մեր մերձավոր հարևանները բուտիկ հյուրանոց հիմնելու ցանկություն ունեն։ Ադրբեջանցի ներդրողներն ի դեպ սեփականատիրոջն ասել են, որ բրենդը Մանթաշյանի անունով կկոչեն։ Թբիլիսիի հայերի միությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանին բաց նամակ է գրել։ Գուցե սա վերջին հնարավորությունն է մեծանուն բարերարի տունը հայ համայնքին վերադարձնելու, ասում են Թբիլիսիի հայերը։ Բանակցություն են վարում օտարազգի սեփականատիրոջ հետ, որ հայ գնորդի առկայության դեպքում նախապատվությունը նրան տրվի։ Наша Тбилисская община Тбилиси հայ համայնքը մի քանի անգամ բարձրացրել է հուշատախտակի հարցը, որ անցորդները գոնե իմանան, որ այստեղ մեծ բարերարն է ապրել։ Նա հսկայական ներդրում ունի Թբիլիսիի կառուցման գործում։ Ասում են, այս դռները միշտ բաց են եղել բոլոր հյուրերի համար։ Это та же самая ручка, которой пользовался наш дорогой Սա հենց այն նույն բռնակն է, որից օգտվել է մեր հարգարժան նախնին։ Շենքը բացառիկ է, ասում են, մշակութային հուշարձան կարող է դառնալ։ Այս աստիճանները 140 տարեկան են։ Գրեթե 1.5 դարում դրանց նույնիսկ ժանգը չի խամրեցրել։ Տան նկուղների առաստաղները 6 մետր բարձրություն ունեն։ Մանթաշյանի գինու մառաններն են եղել։ Սա 19-րդ դարի վերջին Մանթաշյանի միջոցներով Թբիլիսիում կառուցված բազմաթիվ շենքերից մեկն է, որոնք հատուկ կոլորիտ ու փայլ են հաղորդում քաղաքին։ Մանթաշովյան հայտնի առևտրային շարքերն այսօր էլ զբոսաշրջիկների ամենասիրած վայրերից են։ Եսլի մի նի դանիսյոմ, եթե մենք լսելի չդարձնենք մեր պահանջը Հայաստանի ղեկավարությանը, բարերարներին, որոնք կարող են օգնել այս հարցում, ստիպված ենք լինելու բոլորով միասին տխրությամբ հետևել, թե ինչպես են վերանում հայկական հետքերը։ Մանթաշյանի գործերի մասին լեգենդներն առանձին պատմություն են։ Այսօր գլխավոր հարցը նրա տունը հայ համայնքին վերադարձնելն է։ Այսպիսի նախադեպ մի քանի տարի առաջ եղավ Ներսիսյան դպրոցի հետ։ Անից բերված տուֆով ու Մանթաշյանի միջոցներով կառուցված այս շքեղ ճարտարապետական ու մշակութային հուշարձանը վաճառվեց օտար կազմակերպության։ Նույն ճակատագրին կարող է արժանանալ Մանթաշյանի տունը։ Այստեղ ամենուր ամեն ինչ դեռ նույնն է։ Ասում են, նույնիսկ ջահը փոխված չէ, իսկ տան պատշգամբներին դեռ պահպանված է մեծ բարերարի սիրելի կնոջ դիմաքանդակը։ Զաննա Վարդերեսյան, Գիգի Փեյքիշվիլի, Լուրեր, Թբիլիսի, Երևան։